Վերադառնալով 2024 թվականի բյուջեի կատարման հաշվետվության քննարկումներին, եկեք արձանագրենք նախ, թե ինչ է ասում ընդդիմությունը, որն էր ի վերջո նրանց հիմնական թեզը։ Ընդդիմությունը պնդում է, որ քանի որ այսօր կառավարության կողմից վարվող քաղաքականությունները մի շատ դեպքերում ըստ իրենց հակասում են կառավարության գործունեության 2021-2026 թվականների գործունեության ծրագրին, ուրեմն կառավարությունը պետք է հրաժարական տա։ Եվ սրա համար բերում են մի քանի կոնկրետ օրինակներ։ Երեք այդ օրինակները հնչեցին, ես հույս ունեմ բոլոր արձանագրել եմ, օրինակ ՀԱՊԿ-ի շուրջ ստեղծված իրավիճակը, օրինակ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշում, ինքնորոշման և կարգավիճակի հետ կապված հարցը, որոնց անդրադարձ կա 2021-2026 թվականի կառավարության գործունեության ծրագրում։ Հիմա ինչու մենք համաձայն չենք ընդդիմության նշված պնդումների հետ, ահա ցույց տամ իրենց նշած այդ երկու կոնկրետ օրինակով, որը իրականում շատ կարևոր խոսակցություն է։ Ինչ ենք մենք գրել ՀԱՊԿ-ի մասին կառավարության ծրագրում։ Մեջբերել Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրավված լինել կառույցի աշխատանքներին ու աշխատել պայմանագրային և փաստաթղթային բազայի հավաքական անվտանգության մեխանիզմերի կատարելագործման ու կիրառման ուղղությամբ, որը լավագույնս կարտացոլի և կսպասարկի անդամ պետությունների շահերը և համատեղ նպատակները։ Մենք ասել ենք, որ ակտիվ ներգրավված կլինենք և կաշխատենք հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման ու կիրառման ուղղությամբ։ Դիվանագիտական լեզվից, եթե թարգմանենք, գրել ենք, որ ՀԱՊԿ-ի մեխանիզմների հետ կապված հարցեր ունենք, և պետք է գնանք այդ հարցերի պատասխանը ստանալու հետևից, նպատակ ունենալով այդ պատասխանները ստուգել մեր երկրի պետական շահերի տեսակետից։ Սա ի դեպ գրել ենք 2021 թվականի ամռանը մի միջավայրում, երբ արդեն տեղի էր ունեցել ադրբեջանական զորքերի ներխուժումը Սոտ Խոզնավար հատվածում։ Իսկ այդ ներխուժումից առաջ ՀԱՊԿ մեր գործընկերներից ստացել ենք հավաստիացում, որ Հայաստանի սահմանը կարմիր գիծ է կազմակերպության և դաշնակիցների համար։ Բայց արդեն այդ պահին, երբ 2021 թվականի մայիսի 12-ի ներխուժմանը չէր հետևել ՀԱՊԿ-ի պատշաճ արձագանքը, կառավարության ծրագրում մենք արդեն շատ նրբորեն կասկածի տակ էինք դրել ՀԱՊԿ-ի առնվազն արդյունավետության հարցը։ Ու դա գրելուց, արձանագրելուց հետո անցել ենք շատ կոնկրետ աշխատանքի, բանակցություններ, քննարկումներ, նիստեր, ընդհուպ ՀԱՊԿ գագաթաժողով Երևանում, ինչի արդյունքում հասկացել ենք, որ ՀԱՊԿ-ը, որի պարտականությունը այդ թվում ՀՀ տարածքային ամբողջականությունը պաշտպանելն է, հրաժարվում է կատարել իր պարտականությունները։ 2022 թվականի նոյեմբերին ՀԱՊԿ Երևանի գագաթաժողովում հրաժարվել ենք ստորագրել ՀԱՊԿ այն փաստաթղթերը, որոնք չեն համապատասխանել Հայաստանի Հանրապետության շահերին, և սա արել ենք ի կատարում են կառավարության գործունեության ծրագրի։ Ոչ թե ի հեճուկս, այլ ի կատարում։ Նորից մեջբերեմ ծրագրից։ Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրաված լինել կառույցի աշխատանքներին ՀԱՊԿ-ի ու աշխատել պայմանագրային և փաստաթղթային բազայի հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման ու կիրառման ուղղությամբ, որը լավագույնս կարտացոլի և կսպասարկի անդամ պետությունների շահերը և համատեղ նպատակները։ Այսինքն հիմա ընդդիմության ասածն ինչ է, որ մենք հլու հնազանդ պետք է ստորագրենք այն թղթերը, որոնք կառավարության ծրագրին և մեր երկրի շահերին չէին համապատասխանում, որոնք կասկածի տակ էին դնում մեր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, ու որ դա չեն կարել, պիտի հրաժարական տանք։ Ընդդիմությունը սա հիմնավորելու համար հղում է անում սահմանադրությանը, որի 146-րդ հոդվածում գրված է. Կառավարությունը իր ծրագրի հիման վրա մշակում և իրականացնում է պետության ներքին և արտաքին քաղաքականությունը։ Հենց վերը նշված դրվակում, ՀԱՊԿ-ի հետ կապված, կառավարությունը ճշգրիտ արել է այն, ինչ գրված է սահմանադրության մեջ։ Ծրագրի հիման վրա մենք մշակել ենք, իրականացնում ենք քաղաքականությունը, օրինակ ՀԱՊԿ-ի առնչությամբ։ ծրագրում առաջադրված խնդիրները լուծելու ճանապարհին մշակում և իրականացնում ենք քաղաքականություն, և այդ քաղաքականությունը սկսվել է
ակտիվ ներգրավվածությունից, դրա արդյունքների ամփոփման հիման վրա հասել է անդամության սառեցման, այսինքն համադրությունը չի ասում, որ դու այդ ծրագրի հիման վրա քաղաքականության մշակման արդյունքում ձեռք բերած քո տեղեկությունները չպետք է կիրառես քաղաքականության ներդրման համար։ Եվ հաջորդ տրամաբանական քայլը էլի եմ ասում, լինելու է կազմակերպությունից դուրս գալը։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք ծրագրում 21-26 թվականների չենք ասել, որ մենք մնալու ենք հապկի անդամ։ Մենք այդպիսի բան չենք ասել։ Մենք ասել ենք հարցեր ունենք, որոնց պատասխանների հետևից գնալու ենք։ Երբ դա տեղի կունենա, կորոշենք։ Հնարավոր է 1 ամիս, հնարավոր է 1 տարի, հնարավոր է 3 տարի։